Բարև ձեզ, երեխաներ, ես Աստղիկն եմ։ Եկեք միասին սովորենք հայերեն տառերը։ Երբ մենք գնում ենք ատամնաբուժի, նա մեզ խնդրում է բացել մեր բերանը և ասել ա։ Երբ մենք ուրախանում ենք, թռչկոտում ենք, ասում ենք ա։ Սա մեծատառ ա-ն է, իսկ սա փոքրատառ ա-ն։ Ա տառով է սկսվում արևը, ամպը, արջը, իսկ մեծատառ ա-ն գրվում է անունների սկզբում։ Օրինակ՝ Անի։ Հեշտ է, չէ՞, փոքրիկ։ Այս ի՞նչ ձայն է։ Լսեցինք ս տառը։ Սա ս մեծատառն է, իսկ սա ս փոքրատառը։ Ս տառով են սկսվում սունկը, սիրտը, սարը, իսկ անունների սկզբում արդեն գիտես, գրվում է Ս մեծատառ։ Օրինակ՝ Սարգիս։ Արի մի խաղ խաղանք։ Նայեց նկարներին և ասա, ո՞րն է սկսվում Ա տառով։ Ճիշտ ես, Ա-ով սկսվում է արևը։ Իսկ կարո՞ղ ես ասել, այս տառերից ո՞րն է Ա-ն։ Ճիշտ ես, Ա տառը սա է։ Արդեն կարող ես կարդալ, արի փորձենք։ Ս, Ա, սա։ Ա, Ս, Ա, ասա։ Ապրես, այսօր դու սովորեցիր Ա և Ս տառերը և կարդացիր առաջին բառերը։ Մեզ սպասում են ավելի հետաքրքիր դասեր։ Ցտեսություն, փոքրիկ։